Հայաստանի զարգացման նախաձեռնություններ, Իդեա հիմնադրամի, Արցախի հանրապետության կառավարության եւ Արևելյան պատմական ժառանգության վերածնունդ հիմնադրամի համագործակցության շրջանակներում Շուշիում ընթանում է Վերին Մսկիթի վերականգնման ծրագիրը։ Նախատեսվում է հիմնովին վերականգնել մսկիթը, ապահովելով նախնական տեսքը, ինչպես նաեւ բարեկարգել հարակից տարածքը եւ իրականացնել հարևանությամբ գտնվող մեդրեսեի շենքի կապիտալ ամրակայման աշխատանքները։ Նախքան վերականգնման աշխատանքները սկսել է, իրականացվել են մսկիթի տարածքի երկրաբանական եւ գեոդեզիական ուսումնասիրություններ, կատարվել հնագիտական պեղումներ։ Այս պահին ընթանում են բուն շինարարական աշխատանքները, ինչն էլ պատճառ դարձավ մեր անդրադարձի համար։ Այնինչ հայտնաբերվել է շինարարական աշխատանքների ժամանակ, եզակի չէ, բայց շատ կարևոր է, մանավանդ որ Շուշիի պատմությունը ուսումնասիրման կարիք ունի։ Մսկիթինքից այդ շինության մեդրեսեի վերականգնման աշխատանքներն են գնում եւ հիմքի ամրակայման աշխատանքների ժամանակ բանվորները տեղում ինչ որ քարեր են նկատել, որոնք հեռացրել են եւ տեսել կմախները ու աշխատանքները դադարեցրել։ Դրանից հետո տեղյակ են պահել պատմական միջավայրի պահպանության ծառայությանը եւ տեղում վավերացվեց քարարքային վաղ քրիստոնեական թաղում։ Ցավոք աշխատողները, բանվորները հեռացրել էին մի երկու ցալ, սակայն գրեթե ամբողջությամբ հնարավոր է վերականգնել։ Տեղում մի փոքր պեղման աշխատանքներ ընթացան, սակայն հիմնական աշխատանքները կարելի կլինի շարունակել, երբ որ շինարարները մի փոքր այդ հիմքից մի քանի քար հեռացնեն եւ հնարավոր լինի ամբողջ ծածկասալը եւ թաղումը բացել։ Շուշին ընդհանրապես հնագիտորեն ցավոք այդքան լավ հետազոտված չէ, մի 15-14 տարի առաջ ինչ որ բաներ նախաձեռնեցին, այդ ամենը կիսատ մնաց եւ այն ժամանակ դեռ արդեն Շուշիի շրջակայքի թաղումների մեջ բավականին մեծ թիվ էին կազմում հատկապես վաղ քրիստոնեական թաղումները։ Դա նորություն չի Շուշիի համար եւ այսօր երևի բարեբախտություն է, որ Շուշիում նորից նմանուրեմն թաղում է հայտնաբերվել։ Այդ թաղումները շատ տարածված են, ընդհանրապես Արցախի վաղ քրիստոնեական թաղման հիմնական ձևը քարարկղային թաղումն է, դա փոքր քարերով եզրապատում են եւ վրան էլ դնում են ավելի մեծ սալեր, ուղղությունը արևմուտքից արևելք, հանգուցյալի գլուխը գտնում է արևմուտքում, ոտքերը արևելքում, այսինքն դա դասական քրիստոնեական ուղղվածություն է, որ կարծեք թե հանգուցյալը սպասում է Քրիստոսի երկրորդ գալստյանը աշխարի վերջին, այնպես որ նման թաղումների թե ինքնության պարզումը եւ թե ժամանակագրությունը էական բարձրությունը չի ներկայացնում, այն մոտավորապես 4-րդ դարի վերջերից սկսած ընդդուտ միջև 9-րդ դարը Արցախի տարածքում ամենատարածված ուրեմն թաղման ձևն է, կարող ենք նշել օրինակ ասենք Արմենավանի շատ ընդարձակ վաղ քրիստոնեական դամբարանադաշտը, կարող ենք նշել Տիգրանակերտի ընդարձակ դամբարանադաշտը, Գյավուր Կալայի ընդարձակ, այսինքն մի հատ չի, երկու հատ չի, երեք հատ, շատ-շատ են, շատ տարածված է եւ ըստ էության հնագիտորեն որևէ բարդություն չի ներկայացնում։ Շուշիի պատմությունը թե պատմագիտական եւ թե հնագիտական տեսանկյունից շատ թերի է ուսումնասիրված։ Ու դժվար է ասել, երբ է սկիզբ առել քաղաքի կամ բնակավայրի պատմությունը, սակայն ուսումնասիրության ամենափոքրիկ փորձն անգամ պատմագիտության մեջ նոր հորիզոններ է բացում եւ կոտրում այն կարծրատիպը, թե բնակավայրի գոյությունը սկզբնավորվել է 18-րդ, լավագույն դեպքում 17-րդ դարում։ Վաղ քրիստոնեական այս թաղումը եւս միապացույց է, որ Շուշին իր գոյությամբ շատ ավելի հին է, քան պատկերացնում են մեր հարևան երկրում։ Նման թաղումները որևէ վերգետնյա կառույց չեն ենթադրում։ Ընդհակառակը նման թաղումները ցույցում են, որ դա մենք գործունենք բացօթյա գերեզմանի ինչ որ հատվածի հետ։ Այսինքն, եթե մենք ունենայինք վաղ քրիստոնեական այնպիսի թաղում, որը ենթադրեր համապատասխան կառույց, ապա այն այսպիսի տեսք չեր ունենա։ Գիտական տեսակետից նույնպես Շուշիի սարահարթը պիտի բնակեցված լիներ շատ վաղ ժամանակներից, որ ամբողջ Շուշիի շրջապատում բրոնզե դարյան, վաղ երկաթե դարյան, մերթականությունից առաջին հազարամյակի կեսերի դամբարաններն եւ ժամանակին մենք ելել ենք, նույնպես խնդիր այդպես չի ներկայացնում, ուղղակի պիտի կարևորենք այն փաստը, որ Շուշիի կոնկրետ տարածքում նման թաղումը առայժմ միակն է։ Եղել են էլի նման թաղումներ, որոնք տարբեր պատճառներով ավերվել են, այսօր մեզ չեն հասել։ Թե ինչ է նախատեսվում Վերին Մսկիթի ու Կողքի շինության համար վերականգնելուց հետո, մեկնաբանում է Արցախի Հանրապետության էկոնոմիկայի փոխնախարար Սերգեյ Շավերդյանը։ Ըստ նրա, գտածուն քաղաքի տարածքում լինելով առայժմ եզակին, ծրագրում որոշակի փոփոխության հայտ է ներկայացնում։ Համապատասխան մասնագիտական աշխատանքներից հետո այն կցուցադրվի այցելուներին։ Ամբողջ ծրագիրը իրականացվում է Արևելյան ժառանգության վերածնունդ հիմնադրամի կողմից, ֆինանսավորվում է այդ հիմնադրամի միջոցներով,
Idea Himnadrama Hartake vor capele Idea Himnadrama Lernai Garabahan Petsan Garabahan Irarhet. Ok, vor de procesenca Katsarai vor pes Sasara. Iar Gortharka Aracin Harka Tehnica Kansenjak, Sushana Vermele Hanuk Medievaila. Շատ կարևոր հայտնագործություն էր վերականգնման աշխատանքների ընթացքում հայտնաբերված վաղ քրիստոնեական դամբարանը եւ մենք ունենք արդեն պայմանավորվածություն ֆինանսավորող կողմի հետ այդ դամբարանը վերականգնել ու պահպանել ցուցադրության համար արդեն շենքը էքսպլուատացիա հանձնելուց հետո Ոսկորները պիտի համապատասխան ձևով մաքրվեն, պիտի համապատասխան ձևով լվացվեն, պիտի ամրակայվեն, կարող են նորից տեղադրվել եւ ինչու՞ չէ կարելի ասենք այնպես անել, որ դա ցուցադրվի որպես քրիստոնեական Շուշիի վաղագույն վկայություններից մեկը։ Շուշին, որն այսօր Ղարաբաղյան հակամարտության կարգավորման խնդրում կենտրոնական դեր է զբաղեցնում, ու մեր հարևան պետության պատմության կեղծարարները առիթը բաց չեն թողնում իրենց սերունդներին կերակրել կեղծ փաստերով, իբր դա իրենց պապենական քաղաքն է ու պետք է վերադարձվի, նոր փաստերով ներկայանում աշխարհին։